այնպես չի, որ ընդդիմությանը առանձնապես շատ մտահոգել է Արցախի հետ կատարվածը, որովհետև այդ աղմուկը պետք էր բարձրացնել այն ժամանակ, երբ Լեռնային Ղարաբաղի, այսպես ասած, իշխանափոխության արդյունքում նախագահ դարձած անձնավորությունը ստորագրում եւ ընթերցում էր Արցախի լուծարման հրամանագիրը։ Մենք համենայն դեպս միայն խղճահարության խոսքեր եւ արդարացման խոսքեր լսեցինք։ Կարծում եմ բոլորն են հիշում, որ այդ հրամանագրից անմիջապես հետո նույնիսկ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը արտահերթ ուղիղ եթեր դուրս եկավ, տեղյակ պահելով մի դետալի մասին, որը տեղ էր գտել այդ այսպես կոչված հայտարարության մեջ։ Խոսքը վերաբերվում էր Հայաստանի զինված ուժերին Լեռնային Ղարաբաղից ամբողջությամբ դուրս բերելուն, եւ նաեւ Հայաստանի Հանրապետությունը դրանով առարկություն հայտնեց այդ տեքստին, հայտնելով, որ ըստ էության այնտեղ Հայաստանի Հանրապետության, պաշտոնապես Հայաստանի Հանրապետությունից տեղակայված որևէ ստորաբաժանում, զինված ուժերի որևէ ստորաբաժանում առկա չէ։ Բայց Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը լուծարած Սամվել Շահրամանյանը տեքստում այդպիսի ձևակերպում էր թողել եւ պատրաստ էր նույնիսկ այդպես ստորագրել, այսինքն Հայաստանի Հանրապետությանը հարվածի տակ դնել հերթական անգամ, այն ուրեմն ընդունելով եւ վկա դառնալով նրա, որ Հայաստանի Հանրապետությունը ինքն է խախտել նոյեմբերի 9-ի հայտարարությունը։ Եկեք հասկանանք Սամվել Շահրամանյանի արածը։ Իսկ Սամվել Շահրամանյանը հենց նույն քաղաքական ուժերի, ովքեր որ աղմուկ են բարձրացրել, նույն Հանրապետական կուսակցության, Պատիվ ունեմ դաշինքի, նույն Հայաստան խմբակցության, Ռոբերտ Քոչարյանի քաղաքական խմբակի, Մայր Հայաստանի եւ այլնի, ուրեմն կողմից նշանակված նախագահն էր։ Այդ նույն նախագահը ըստ էության պատրաստ էր այդ հայտարարության մեջ վկայություն տալ, որ Հայաստանի Հանրապետությունը խախտել է նոյեմբերի 9-ի, ինքն է խախտել նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը։ Եկեք, սա կարևոր դետալ է։ Սա կարևոր դետալ է, որովհետև այդ նույն ուժերը այն ժամանակ չասեցին՝ պարոն Շահրամանյան, այս ինչ եք անում, պարոն Շահրամանյան, սա ազնիվ չէ Հայաստանի Հանրապետության նկատմամբ, եւ եթե անգամ Հայաստանի Հանրապետությունը նոյեմբերի 9-ից հետո որևէ ձևով միջնորդավորված կամ այլ կերպ աջակցություն է ցուցաբերել, շարունակել է հավատարիմ մնալ անվտանգության երաշխավորի իր գործառույթին, որքան էլ նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Արցախը ըստ էության նույն Արցախի իշխանությունների ցանկությամբ եւ համաձայնությամբ հանձնվել է ռուսական պատասխանատվության, այնուամենայնիվ նրանցից որևէ մեկը այդ աղմուկ չբարձրացրեց։ Նրանցից որևէ մեկը աղմուկ չբարձրացրեց, որ ըստ էության կազմալուծվել է մի պետություն, մի պետություն, որի ստեղծման հետ ոչ Սամվել Շահրամանյան առանձնապես կապ ուներ, ոչ էլ, ներեցեք, այդպիսի իրավասություն ուներ։ Փոխանակ այս խնդիրներին անդրադառնալ, այն ժամանակ որևէ մեկը գնահատական չտվեց, այդ աղմուկ բարձրացնողներից որևէ մեկը գնահատական չտվեց այս ամեն ինչին, այս ամբողջ այլանդակության, եւ հիմա հանկարծ զարմացել են, որ այս ամբողջի արդյունքում ստեղծված իրավիճակում Հայաստանի Հանրապետությունը հայտարարում է, որ ըստ էության այդ հարցը միջպետական հարաբերություններում չկա։ Ըստ որում, եկեք մի բան հասկանանք։ 2021 թվականի մայիսին, երբ Արա Զոհրաբյանը հրաժարական էր տալիս որպես արտաքին գործերի նախարար, այդ ժամանակահատվածում ա եղել, որ միջազգային մի շարք հանգամանքների ճնշման ներքո, այդ թվում եւ ուրեմն Ադրբեջանի պահանջով Հայաստանի հետ հարաբերությունները առանձնացվել են Արցախի հետ, Արցախի խնդրից։ Եթե մինչև 2021 թվականի մայիսը Հայաստանը եւ Ադրբեջանը քննարկում էին դեռևս Արցախին վերաբերվող հարցեր, այնուամենայնիվ 2021 թվականի մայիսին այդ տրեկները առանձնացվել են, այսինքն Հայաստան, Ադրբեջան եւ Արցախ, Ադրբեջան գծերը առանձնացվել են։ Եւ դա նաեւ եղել է, այո, նույն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանությունների ցանկությամբ։ Պարոն Սաֆարյան, բայց ինչու է, որ օրինակ հենց խաղաղության պայմանագրի տեքստի համաձայնեցման մասին արդեն հայտարարվեց երկու կողմից էլ, այսպես դրան դեմ սկսեցին արտահայտվել, իհարկե հրապարակավ Ադրբեջանը դրան դեմ չարտահայտվեց, բայց իր գործողություններով նաև ցույց տվեց, որ չի գնալու դրա ստորագրմանը, ու նաև այդ խաղաղության համաձայնագրին շատ դեմ են էլի նույն շրջանակները, խորհրդարանական ընդդիմությունն ու նաև այստեղ կրկին փորձում են Արցախի հարցը մեջ բերել, նաև նշում են, որ այս իմաստով խաղաղության պայմանագիրը վերջնականապես վերջակետ կդնի Արցախի հարցին և կփակի Արցախի հարցը, նաև փորձում են արցախահայերի այսպես բորբոքել, տեսակ վերջին շրջանում նաև արցախահայությունը զանգվածային այսպես բողոքի ակցիաներով են հանդես գալիս։ Ինչ միտում ունի այս խոսույթը հիմա դաշտ բերել և ինչի են փորձում։ Դուք ինքներդ գրեթե պատասխանեցիք ձեր հարցին, որովհետև ակնհայտորեն այդ մարդիկ դեմ են խաղաղության համաձայնագրին։ Եվ խաղաղության, այնպես չէ, որ խաղաղության համաձայնագիրն է միայն փակում Արցախի խնդիրը։ Արցախի խնդրով, ախր գիտեք ինչ, ղալաթը երբ արվում է, հետո Հայաստանը հարգում է այդ ղալաթը Արցախի իշխանությունների կողմից արված, հետո մուննաթ են գալիս Հայաստանի իշխանությունների վրա, թե ինչու են շարունակում մի գիծ, որի հիմքում Արցախի իշխանությունների ղալաթն է։ Եվ ո՞րն է այդ ղալաթը։ Հիշում եք դուք, նույն Ռոբերտ Քոչարյանը, նույն Վիտալի Բալասանյանը պահանջում էին ընդունել, որ Արցախը առանձին պետություն է, չհամարել դա Հայաստանի մաս։ Եթե առանձին պետություն է, ասացեք ինձ խնդրեմ, ոնց կարող է առանձին պետության հարցը դառնալ երրորդ պետության և Ադրբեջանի հարաբերությունների օրակարգի հարց։ Իրենք էին պահանջում, երկու պետության թատրոնը իրենք էին խաղում։ Իրենք էին արգելում Սասնա ծռերին, չգիտեմ, մյուսներին ոտք դնել, անցնել, հատել սահմանը։ Իրենք էին անբարոյականություն համարում Արցախը Հայաստանի մարզ համարելը։ Իրենք էին այդ ամբողջը պահանջում Հայաստանից։ Հայաստանը բավարարել, Հայաստանի Հանրապետության իշխանությունները հայտարարել են, որ քանի որ ավանդաբար էլ խնդիրը ներկայացվել է որպես ինքնորոշման իրավունք, ոչ թե տարածքային վեճ։ Եթե տարածքային վեճ չի, նշանակում է Հայաստանը կապ չունի այդ խնդրի հետ։ Եթե ինքնորոշման խնդիր է, այդ դեպքում Հայաստանը չի կարող իր միջպետական հարաբերություն, այո, կարող ուներ Արցախյան հարցով դիրքորոշում, ուներ Արցախյան հարցով դիրքորոշում, բայց հիմա էլ կարող է ունենալ Արցախյան հարցով դիրքորոշում, բայց միևնույնն է, դա այդ խնդիրը չի դարձնում Հայաստան-Ադրբեջան օրակարգի մաս, առավել ևս նոյեմբերի 9-ի հայտարարության լույսի ներքո, առավել ևս, երբ Հայաստան-Ադրբեջան և Արցախ-Ադրբեջան օրակարգերը առանձնացվել են, և այնտեղ միակ տարաձայնությունը, որ ունեցել Արցախի իշխանությունները և տվյալ պարագայում Արայիկ Հարությունյանին փոխարինած իշխանությունները, արդյոք բանակցել Ադրբեջանի հետ Եվլախում, թե Բրատիսլավայում։ Այսինքն միայն միջնորդական հարթակն ա եղել տարբերություն, բայց այն, որ Արցախի վերաբերվող հարցերը եղել են Բաքու-Ստեփանակերտ օրակարգի հարցեր, դա ընդունվել է նաև այդ նույն մարդկանց կողմից։ Ավելին, հաճույք էին ստանում, հիշեք, սեպտեմբերի 2-ին, 23 թվականի սեպտեմբերի 2-ին Ազատության հրապարակում հենց նույն շահարկող ուժերի՝ Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի հիացական ճիչերը, Հայկ Մամիջանյանի հայտարարությունները, որ Արցախը այժմ ի դեմս Ռուսաստանի ունի դաշնակից, որ այժմ արդեն Ստեփանակերտը հակադրվելու է Երևանի քաղաքականությանը։ Այսինքն իրենք են պահանջել, որ առանձնանան այս խնդիրները։ Իրենք են ամեն ինչ արել, որ Ստեփանակերտը Հայաստանի հետ նույն օրակարգը չունենա։ Հիմա տապալել են ամեն ինչ, կործանել են Արցախը, կամ լավ, ես չեմ ուզում ամբողջ պատասխանատվությունը իրենց վրա դնել, նպաստել են Արցախի կործանմանը։ Ու հիմա շուռ են եկել և ասում են՝ Հայաստանը ինչու իր օրակարգում չունի այս խնդիրը։ Դուք եք դրան տարել։ Մինչև սեպտեմբերի 19-ի հարձակում ձեր երազանքն ա եղել, որ պաշտոնական Երևանը որևէ առնչություն չունենա Արցախի հետ, որովհետև Արցախում իրենց նշանակած ուժերն էին իշխանության։ Իրենք էին ասում՝ շուտով բեկում կլինի։ Սա եղել է այդ նույն շահարկող քաղաքական շրջանակի, ուրեմն, հայտարարությունները։ Իրենք են ուզեցել, որ պաշտոնական Երևանը որևէ ձևով չկանխորոշի Արցախի խնդիրը։ Հիմա Արցախը տարել են իրենց արկածախնդրության արդյունքում, նպաստել են Արցախի կործանմանը և հայաթափմանը իրենց չափով, չեմ ասում Ադրբեջանի չափով, չեմ ասում Ռուսաստանի չափով։ Եվ նորից շուռ են եկել և Հայաստանի վրա մուննաթ են գալիս։ Հայաստանը չի կարող միջազգային արենայում, թատերաբեմում իրեն պահել անլուրջ պետության նման։ Հայաստանի նույն իշխանությունը, որը նաև 21 թվականին մանդատ է ստացել ժողովրդի կողմից, չի կարող նախկինում հայտարարել, որ ինքը Արցախի ճակատագիրը չի կարող ներկայացնել, Արցախի բնակչությանը չի կարող ներկայացնել, չի կարող հետո փոխարինել ինքը իրեն Արցախով, եւ այդքանից հետո հիմա էլ կանգնել ասել՝ ես Արցախի վերաբերյալ, Արցախի հարցերը իմ օրակարգում են։ Առավել եւս չի կարող պարտության այդ հետևանքների ֆոնին չի կարող։ Առավել եւս Հայաստանի նկատմամբ գոյապահպանական այս վտանգի պայմաններում չի կարող։ Այսինքն ինչ են ուզում անել։ Ուզում են այս մի փոքր, այս 29000 քառակուսին էլ չլինի։ Սա է իրանց հանգստացնելու։ Իրենք 10000-ի գլուխը կերան կամ նպաստեցին 10000 քառակուսի կիլոմետրի գլուխը ուտելուն։ Էլ ինչ են ուզում։ Ուզում են Հայաստանի Հանրապետությունն էլ վարի տան։ Եվ հիշեք, հենց նույն ուժերը, որոնք այսօր դժգոհ են Հայաստանի ԱԳՆ-ի այդ դիրքորոշումից, հենց նույն ուժերն էին դեմ սահման գծելուն։ Այսինքն Հայաստանը չպիտի սահման ունենա Ադրբեջանի հետ։ Պատճառաբանում են, որ դրանով ճանաչում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ Արցախը ներառյալ։ Մեղադրում էին կամ կրկնում էին ռուսական նարատիվները, որ իբրև թե Պրահայում, քանի որ Հայաստանը վերահաստատել է Ալմատի հռչակագիրը, ապա դրանով Արցախը թողել է Ադրբեջանի կազմում։ Ներեցեք, Հայաստանի Հանրապետության բոլոր իշխանությունները, բոլոր իշխանությունները, Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած, Ռոբերտ Քոչարյանով, Սերժ Սարգսյանով ավարտած, մշտապես վերահաստատել են, որ Հայաստանը տարածքային պահանջներ չունի Ադրբեջանից։ Մշտապես ես կարող եմ ձեզ եւ մեր հեռուստադիտողին բերել բազմաթիվ հայտարարություններ, պաշտոնական դիրքորոշումներ, որոնց կապակցությամբ, որոնց մասին հայտարարություններ արել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը եւ արտաքին գերատեսչության պատվիրակությունը ԵԱՀԿ-ում, ՄԱԿ-ում, երբ մեզ մեղադրել են Ադրբեջանի նկատմամբ զավթողական, ագրեսիոն, պահանջատիրական քաղաքականություն ունենալու մեջ, Հայաստանի Հանրապետությունը տեղից վերակացել, Հայաստանի Հանրապետության արտգործնախարարի, նրան ներկայացնող անձանց միջոցով հայտարարել է, որ մենք Ադրբեջանից տարածքային պահանջներ չունենք։ Դուք հաղթած ժամանակ պահանջներ չունեիք Ադրբեջանից, հիմա պարտված ժամանակ ուզում եք Հայաստանը պահանջներ ունենա, որ ինչ լինի, որ Հայաստանի հետ ինչ կատարվի։ Պարոն Սաֆարյան, այս ուժերը, որոնք ձեր նշելով մուննաթ են գալիս Հայաստանի վրա, բացի Հայաստանի վրա մուննաթ գալուց եւ այսպես ներանձնային լարվածություն ստեղծելուց, նաեւ արցախցիներին այսպես մոբիլիզացնելուց, ինչ կարող է Արտաքին օրակարգ են սպասարկում, արտաքին օրակարգ են սպասարկում, որովհետեւ եւ Ադրբեջանը, եւ Ռուսաստանը, ինչպես չափազանց տեսանելի է, վախեցած են, մտահոգված են, որ Հայաստանը կարող է շարժվել դեպի Եվրամիություն։ Նրանց պետք է ետ շրջել դա։ Նրանց դա ետ շրջելու համար պետք է փոխել Հայաստանի իշխանությունը։ Նրանք դրա համար օգտագործում են արցախցիներին, շարունակում են օգտագործել, որքան էլ վերջին հանրահավաքները իրենք օբյեկտիվ հիմք ունեն, ես չեմ ուզենա սրա մասին խոսել, որովհետև արցախցիների այնուամենայնիվ բնակարանային եւ այլ խնդիրների լուծումները պիտի փնտրվեն եւ Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն նրանց առավելագույն ձևով կարողացել է ընդունել Հայաստանում, մայր հայրենիքում, այլ նաև աջակցության ծրագրեր է տվել։ Սա մի կողմ եմ թողնում, այստեղ կարող ենք տարբեր լուծումներից խոսել, բայց տեսանելիորեն նրանք այդ նույնիսկ դրդում են այդ մարդկանց միտինգներ անել, բողոքի ակցիաներ անել, որպեսզի հանրապետության սոցիալական, տնտեսական, այսպես ասած, լարվածության գրադուսն էլ բարձրանա, որովհետև նրանց նպատակը, այսպես ասած, վերջում այդ ամբողջը վերածել քաղաքական մեծ ընդվզման եւ կանխել Հայաստանի եվրոպականացումը, կանխել խաղաղության պայմանագրի ստորագրումը, որովհետև ռուսական քաղաքականությունը չի ենթադրում, որ Ադրբեջանը եւ Հայաստանը պիտի խաղաղության պայմանագիր ունենան։ Նրանք հավերժ, այո, իհարկե, իհարկե, այս ամբողջը դրա համար է։ Այո, մի կողմից մենք ճանաչում ենք, տեսնում ենք, որ արցախահայերի մի խումբ փորձում է թույլ չտալ նրանց օգտագործել հարթակը կամ մոտենալ հարթակին, բայց մյուս դեպքերում եկեք ընդունենք, որ այս տարբեր խնդիրներով, տարբեր տեսակի Հայաստանի նկատմամբ պահանջների ներկայացում, դժգոհությունների հասունացումը ուղղված է իշխանության տապալմանը, ուղղված է հեղափոխության ետշրջմանը, որովհետև դեռևս տապալելու բան կա, դա Հայաստանի Հանրապետության պետականությունն է։ Այսինքն իրենց նպատակը դա է։ Հիմա դրա համար Ես կասկած չունեմ։ Ես կարող եմ ուղղակի ժամերով հիմնավորել, որ նրանց միակ նպատակը դա է։ Նրանք այդ ձևով Արցախ չեն փրկում։ Նրանք այդ ձևով Արցախ չեն փրկում։ Կներեք, իրենք ընդդիմությունը, որ ասում է, եթե մենք լինեինք իշխանությունում, մենք ավելի լավ պայմաններով կգնայինք խաղաղության, մենք ավելի լավ պայմաններ կստեղծեինք արցախցիներին, նաև նրանց վերադարձ։ Ստում են, ստում են։ Նախ ինչու են ստում, որովհետև այսօր, եթե Հայաստանը այս իրավիճակում Արցախի խնդիրը որևէ կերպով ներառի իր օրակարգում, եկեք հասկանանք, թե ինչ է հաջորդելու։ Եվ այդ ուժերը այդքան անուղեղ չեն, որ չհասկանան սա։ Եթե Հայաստանը պահանջի Ադրբեջանից, որ արցախցիները վերադառնան, դա հավատացեք, Ալիևի համար նվեր է լինելու երկու առումներով։ Մեկը՝ ճանաչվելու անհատական վերադարձի իրավունք Ադրբեջանի պասպորտ ընդունելու դեպքում, եւ երկրորդը՝ դա օգտագործվելու Հայաստանի դեմ ադրբեջանցիներին այսպես կոչված արևմտյան Ադրբեջան Զանգեզուր վերադարձնելու համար։ Եկեք հասկանանք նրանք ուր են դրդում Հայաստանին։ Այս իրավիճակում ես ձեզ պարզ եմ ասում, արցախահայության հավաքական վերադարձ միայն հնարավոր է, միայն հնարավոր է տարածաշրջանային իրավիճակի եւ ռազմավարական բալանսի փոփոխության դեպքում։ Մենք շարունակ մեր մի հատվածը շարունակաբար միամտորեն հավատում էր, թե դա կարող է տեղի ունենալ Ռուսաստանի գործոնով պայմանավորված, Ռուսաստանը շահագրգռված պիտի լինի այնտեղ կոնտինգենտ ունենալու, իսկ կոնտինգենտ ունենալու համար այնտեղ արցախահայություն ունենալու հարցում մենք համոզվեցինք, որ դա այդպես չի։ Ռուսաստանի շահերը այլ տարածաշրջաններում ու նույն Ուկրաինայում այնքան կարևոր էին, Թուրքիան այնքան կարևոր է, Ադրբեջանը այնքան կարևոր է Ռուսաստանի հաշվարկներում, որ նա կարող էին նույնիսկ Ռուսաստանի այդպիսի շահեր ստորադասել եւ վաճառել Արցախը Ադրբեջանին։ Եկեք հասկանանք, հիմա միակ հույսը տարածաշրջանի եվրոպականացումն է, որը կարող է դնել հավաքական վերադարձի խնդիր։ Դրա համար է Ադրբեջանը դեմ Հայաստանի եվրոինտեգրմանը, որովհետև միայն իրադրության փոփոխությունը կարա բերի միջազգային մանդատի ներքո արցախահայերի վերադարձին։ Եթե այսօր Հայաստանը այդ հարցը իր օրակարգում դնի, դա լինելու է միայն անհատական վերադարձի իրավունք, որովհետև ամբողջ աշխարհն էլ եւ նաև Ադրբեջանն էլ ասելու են. շատ լավ, թող վերադառնան, բայց անհատապես ընդունելով Ադրբեջանի քաղաքացիություն։ Եվ Ալիևը արդեն ասել է պատերազմից հետո, որքան հայ վերադառնա Ադրբեջան, այդքան ադրբեջանցի պիտի վերադառնա Հայաստան։ Սրան են դրդում։ Սրան են դրդում այդ մարդիկ։ Մի մտածեք, որ իրանք ուղեղ չունեն, հաշվարկել չգիտեն։ Փողերը լավ հաշվել են Հայաստանում լավ։ Այդքան փող, միլիոնների դոլար, միլիարդների դոլար հաշվող մարդիկ, վստահ եղեք, այսքանը կարողանում են հաշվարկել։ Այդքան անուղեղ չեն, բայց նրանք այսօր շարունակում են արտաքին օրակարգ սպասարկել, որ այս հետևանքը առաջանա Հայաստանի Հանրապետության համար, որ Ադրբեջանին պաս տան։ Պարոն Սաֆարյան, մի քանի անգամ ձեր խոսքում նշեցիք արտաքին օրակարգի մասին, նախ կուզենամ խոսեք նաև այն բևեռներից, որոնք շահագրգռված են, ինչպես դուք նշեցիք, Հայաստանի պետականության տապալմամբ, եւ նաև մենք գիտենք, որ Արցախի եւ արցախահայության հարցը պարբերաբար տարիներ շարունակ օգտագործվել է հենց Հայաստանի Հանրապետության դեմ։ Հիմա էլ շարունակվում է Արցախի եւ արցախահայության հարցը օգտագործվել Հայաստանի Հանրապետության դեմ, ինչպես եւ Այո, պլանները ըստ էության, չնայած ողբերգությանը, չկարողացան հայ հասարակությանը, այսպես ասած, հետևանքների ծանրությամբ ահաբեկեն այն աստիճան, որ ըստ էության ինչու թույլատրվեց սեպտեմբերի 19-ի հարձակում Արցախի վրա, որպեսզի պաշտոնական Երևանը, այսպես ասած, եւ Հայաստանի հասարակությունը խելքները գլուխները հավաքեն եւ չմտածեն արևմտյան միջնորդության, Արցախում մանդատի միջազգայնացման։ Իրականում Հայաստանի իշխանությունները պատերազմից հետո մի բան էին ուզում, պարզ անեին, հասկանալով, որ Արցախի անկախության, լիակատար անկախության, թեկուզ եւ մնացած մասի անկախության հարցում մենք աջակիցներ չենք ունենալու, ոչ մեր բարեկամ Ֆրանսիան, ոչ մյուսները, որոնք շատ զգայուն են եղել արցախահայության խնդիրների նկատմամբ, բայց նրանցից որևէ մեկը չի ասել, որ հարգելի հայեր, Արցախը մենք համարում ենք ձերը։ Այսինքն Արցախի անկախության հարցում մենք աջակիցներ չենք ունեցել։ Եվ թշնամիներ ունեցել ենք, միանշանակ, միանշանակ ունեցել ենք։ Եվ այդ սկսած Ադրբեջանից, Ռուսաստանից, մեր խաբկանքը այնքան շատ ա եղել Ռուսաստանից, որ մեզ միշտ թվացել է, թե Ռուսաստանն է, որ շահագրգռված է միայն Արցախի անկախությամբ։ Բայց 20 թվականից հետո, երբ որ Հայաստանի իշխանությունները հասկացել են իրավիճակը եւ հետևանքների ծանրությունը Հայաստանի համար, փորձել են եւ տեսնելով ռուս-ադրբեջանական մերձեցման վտանգավոր հեռանկարները, որովհետեւ Փառուխից սկսվեց այս ամեն ինչը, 21 թվականի փետրվար, մարտ ամիսներին էր, Փառուխի քարագլխի դեպքերից հետո մենք հասկացանք, որ Արցախում ռուսական խաղաղապահությունը չի պահելու, եւ Հայաստանը փորձեց միջազգայնացնել մանդատը։ Միջազգայնացնել, սա է եղել, որի մասին վախենում է խոսել իշխանությունը, խուսափում է խոսել, չնայած լուտանքների եւ մեղադրանքների ամբողջ տարափին։ Ընդամենը ուզեցել են միջազգայնացնել մանդատը, որպեսզի որևէ մի երկիր, այդ թվում Ռուսաստան, չկարողանա միայնակ վաճառել Արցախը, որ մնացածը գոնե խանգարեն։ Դա թույլ չտրվեց։ Ու ում կողմից թույլ չի տրվել։ Այդ ստրատեգիային դեմ են դուրս եկել հենց նույն այն քաղաքական ուժերը, որոնք այսօր շահարկում են արտգործնախարարության հայտարարությունը, հասկանում եք, սա է, որ ասում են շուռ են եկել, մուննաթ են գալի, իրենք ուրախացել են, որ իշխանափոխություն են արել Արցախում, հիացական ճիչեր են արձակել եւ ասել են, որ իրենք դեմ են Հայաստանի վարած քաղաքականությանը, որը ուղղված առնվազն նվազագույն նպատակ դրել է գոնե ինքնավարության մակարդակի ամրագրում, միջազգային մանդատի ներքո, հա, էդ ա եղել Հայաստանի իշխանությունը, ոչ թե Ադրբեջանին թողնելն ա եղել Հայաստանի իշխանությունների կողմից որդեգրված քաղաքականությունը, այլ եղել է գոնե ինքնավարության մակարդակով ապահովել այնտեղի հայության անվտանգությունը եւ դրա երաշխավոր դարձնել միջազգային խաղաղապահ ուժերը, որովհետեւ տեսել է, որ ռուսական խաղաղապահները քարագլուխ առ քարագլուխ, գյուղ առ գյուղ, փառուխ առ փառուխ վաճառում են։ Հիմա այդ նույն ուժերը հայտարարել են, որ դեմ են Հայաստանի այս վարած քաղաքականությանը, որովհետեւ իրենք ամբողջն են ուզում, որովհետեւ իրենք բանաձև են ընդունել այնտեղ Արցախի խորհրդարանում, որ պիտի օկուպացված շրջանները հետ վերադարձվեն եւ այլ եւ այլ, բռնազավթված տարածքներ են ճանաչվել։ Գրգռել են Ադրբեջանին ռևանշի, լինելով խղճուկ վիճակում, ռևանշի վտանգ են ստեղծել կամ այդպիսի պատրվակ են տվել Ադրբեջանին։ Ադրբեջանը իր գործողությունները միջազգայինորեն եւ տեղականորեն արդարացրել է դրանով, հիմա շուռ են եկել, ասում են Հայաստանը ինչու է այս ամեն ինչը, Հայաստանը ինչու է փակել Արցախի խնդիրը, Արցախի խնդիրը դուք եք փակել։ Արցախի խնդիրը դուք եք այդ հունի մեջ դրել, ինչից եք արտգործնախարարությունը ընդամենը արձանագրել է այն, ինչ դուք արել եք։ Եվ որը դուք, որի հետքերը դուք թողել եք պատմության մեջ, փաստաթղթերով, ձեր հայտարարություններով։ Թշնամու հատուկ ծառայությունների վերահսկողության տակ գործող, ինչպես նաև պաշտոնական լրատվամիջոցների կողմից մեկ ամիս շարունակ տարածված կրակոցների մասին ապատեղեկատվության առաջին փուլը կարելի է համարել ավարտված։ Երեկվանից թշնամին անցել է իր քարոզչական արշավի երկրորդ, առավել գործնական փուլին։ Մասնավորապես երեկ նրանց լրատվամիջոցները հաղորդեցին, իբր ականի պայթյունի հետևանքով վիրավորվել են երեք քաղաքացիական անձինք, որոնցից երկուսը երեխա։ Մեր հավաստի աղբյուրներով այս տեղեկությունը բացարձակապես չի համապատասխանում իրականությանը։ Այսօր արդեն թշնամին հայտարարում է, թե իբր ժամանակավորապես բռնազավթված Ջրականում ականի պայթյունից զոհվել է սահմանապահ զորքերի զինծառայող Ասկեր Նիջատ Օղլի Մուսաևը։ Հիշեցնենք, որ Ջրականը գտնվում է թշնամու վերահսկողության տակ դեռևս 2020 թվականից եւ 5 տարի անց այդ տարածքում ականի վրա սահմանապահ սպայի պայթելու հավանականությունը գրեթե զրոյական է։ Նման գործելաոճը նորություն չէ թշնամու համար, դեռևս 2023 թվականի սեպտեմբերի 19-ին նենք հարձակման նախօրեին նրանք նախ հայտարարեցին կրակոցների մասին իրենց դիրքերի ուղղությամբ, իսկ հետո ոստիկանների պայթյունի մասին։ Թշնամու ցանկացած սադրանք արժանանալու է համարժեք պատասխանի։ Բաքվի խանը որքան շուտ գիտակցի խաղաղության գինը, այնքան ավելի լավ իր համար, գրել է Հրանտ Միքայելյանը ֆեյսբուքյան իր էջում։